Ընդամենը 10 տարի առաջ, դա 10 մի քիչ, երբ որ գալիս էին Ֆրանսիայի նախագահները, մինչև այդ այլ մարդիկ եւ այլն, հա, այսինքն առաջնային դեմքերը, օդանավակայանից սկսած մարդիկ անկազմակերպ դուրս էին գալիս այդ երկրների դրոշներով, որպեսզի ջերմ դիմավորեն նրանց։ Ես հիշում եմ ինչպես եկավ Ժակ Շիրակը, հետո հիշում եմ ինչպես եկավ Սարկոզին։ Նրանց բոլորը դիմավորում էին ջերմությամբ։ Այլ երկրների նախագահներին այս անգամ մեր երկիր եկան բարձրագույն մակարդակի ներկայացուցիչները եւ ոչ ոք դուրս չի եկել փողոց նրանց դիմավորելու համար, եւ սա լավ պատասխան է քեզ, ամբողջ Եվրոպա, եւ սա հիանալի պատասխան է քեզ, Նիկոլ, որովհետեւ ժողովուրդը գիտակցված թե չգիտակցված, միգուցե ընդհանրապես չհասկանալով ինչու է անտեսում այս ամբողջ իրադարձությունները, բայց ներքին էներգետիկ մակարդակում, այն որ ասում են ժողովուրդը փորի մակարդակում զգում էր, որ ընդհանրապես պետք է անտեսի, արհամարանք է քո պատասխանը։ Եվ սա հայ ժողովրդի այդ ներքին մակարդակում առկա մեծ ընկալման պատասխանն էր բոլորիդ։